Շաբաթվան փոփիչ կիրակնորա թողարկմամբ առաջին լրատվականն է եթերում ես Գևորգ Ալթունյանն եմ բարի երեկո Եվ այսպես 3 ուղիղ կեսգիշերին ավարտվեց նախագահական ընտրությունների կարոզարշավը այսօր լրրության օրը երբ կարոշությունն իր որևէ դրսևորումը արգելված է դա հնարավորություն է տալիս ընտրողին առավել հանգիստ միջավայրում վերլուծել կարոզարշավի ընթացքում տեսածնու լսած եւ որոշում կայացնել վաղը առավոտից կբացվեն ընտրական տեղամասերը եւ կսկսվի համապետական քվեարկությունը Առաջին լրատվականը բնականաբար ամբողջ օրվա ընթացքում կտեղեկացնի ընտրությունների ընթացքի մասին։ Մենք կաշխատենք արտակարգ ռեժիմով։ Մեր լրագրողական խմբերն ամբողջ հանրապետության տարածքից տեղեկություններ կհաղորդեն քվեարկության ընթացքի մասին։ Իսկ հիմա ասենք բուն այսօրվա թողարկմանը, որը նշված պատճառով զերծ կլինի ներքաղաքական թեմաներից։ Չնայած մեր կյանքում քաղաքականության եւ ոչ քաղաքականության սահմանները շատ դեպքերում կամ ծայրահեղ լղոզված են կամ էլ չկան ընդհանրապես։ Օրինակ Առաջին հայացքից հայաստանյան ներքաղաքական զարգացումներն ու իրադրության հակառակորդի հետ շփման գծում ոչ մի կապ գոնե ուղիղ կապ չունեն, բայց դա միայն առաջին հայացքից, քանի որ արդեն ավանդույթի է վերածվել պատկերը ըստ որի Հայաստանում կամ Արցախում տեղի ունեցող քիչ թե շատ նշանակալի քաղաքական պրոցեսների ընթացքում թշնամին կտրուկ կերպով ակտիվանում է սահմանը եւ տարատեսակ սադրանքների դիմում։ Ապացույցը նախընտրական այս ժամանակահատվածում հայկական մի շարք սահմանամերձ գյուղերի գնդակոծումներ։ Հենց այդ գյուղերի գնդակոծումը այլ ոչ թե մեր մարտական դիրքերի։ Տշնամին ամենայն հավանականությամբ փորձում է խուճապ սերմանել սահմանամերձ բնակավայրերում ձեռքի հետ լարել իրադրությունն ամբողջ երկրում։ Բայց մի բան, շատ կարևոր բան, սահմանի այն կողմում մոռացել են։ Սահմանամերձ բնակավայրերում եւ ընդհանրապես հայկական երկու հանրապետություններում բնակվողները գնդակներից չեն վախենում։ Մի անգամ դա արդեն ապացուցել ենք, պատրաստ ենք ապացուցել եւս մեկ անգամ։ Փետրվարի 12-ին Թշնամու արձակած գնդակների տարափի հետքերը մեկ տասնյակից ավելի տներին ու շենքերին են։ Առավոտը ժամը 9-ից սկսեցին գյուղի վրա դիպուկահարով կրակելը։ Դրանց հետո երիկունը ժամը 6-ից հետո երիկուակովը սկսեցին խոշոր տրամաչափի զենքերով կրակելը գյուղի ուղությամբ։ Փողոցների վրա, տանիքների վրա, պատերին վարտեց։ Կեսգիշերի մեր զինուժի հակահարվածից հետո կրակահերթերը դադարել են։ Հաջորդ առավոտյան, չնայած հատուկ ենք կրակոցներին, առօրյան իր հունն է վերադարձել նույնքան արագ, որքան դուրս էր եկել, վարժվել են։ Կրակոցի ձայնից մի քանի րոպե անց հարսուս կեսուր գնում էին տնամերձ հողամասը կարգի բերելու։ Գարունը շուտով դուրը կթակի, տան տղամարդն էլ հիմա մարտական դիրքերում է, հոպարապ չեն նստելու, ասում են։ Մի քանի օր առաջ հակառակորդի զանգվածային կրակի տակ հայտնված Մովսես ներքին կարմիր աղբյուր Չինարի եւ Այգեպար գյուղերում նույն տրամադրությունն է, առանց խուճապի գործում են դպրոցները եւ մանկապարտեզները։ Երկու ժամում վերականգնվել վնասված գազատարը։ Մովսես Քերիմյանի համար գլուխ կոտրուկի պես բան է, ոնց կարելի է հենց այնպես կրակել մարդու վրա, զարմանում է ու զայրանում։ Աշխարհի մասշտաբով ոչ մի անգամ ոչ ոքի իրավունք չունի ամեղ մարդու վրա կրակի։ Եղերնից փրկվածի դուստը 90-ամյա Կատյա Հովանիսյանը, չնայած վատ լսողությանը, կրակոցների ձայնը լսում է։ Երբեմնի իր խոսքով դոստ հարևաններին ասելիք ունի. Դու երեխա չունես, մարդ չունես, քույրիկ չունես, հայր չունես, քիչ չունես, ընտանիք չունես, ինչ կրակում։ Այդ օրը գործել է դիպուկահարը, սակայն գյուղացիների խոսքով ոչ զինատեսակները, ոչ էլ կրակոցների քանակը եւ ուժգնությունը չեն կոտրի այն, ինչ ունի Թշնամին, ամուր ոգի եւ կամք։ Ասում են զինվորը մեր թիկունքում է, մենք զինվորի։ Սահմանապահ գյուղերում մեծ ու փոքր կրակոցից տարբերում են զենքի տեսակը եւ գիտեն, որ պատիտակ կամ ճամփան է ավելի անվտանգ։ Ասում են ապրում ենք չհայտարարված պատերազմի կանոններով, բայց ումորի զգացումը չեն կորցնում։ Կրակոցների ժամանակ շատ զգուշավորները ընկնում են կատակասերների լեզվի տակ։ Վայ տարավ, այն ջահելին, որը մի քիչ ասենք ավելի շատ կգրանակա կամ ասենք կպարկի կրակոցների ժամանակ։ Գյուղացիները ասում են, եթե Թշնամու նպատակը մեզ ահաբեկելը եւ խուճապի մատնելն է, չի ստացվի։ Խաղաղ բնակչի վրա կրակելու հարևանների հերոսությանը պատասխանելով համարյա մեր դյուցազնավեպի լեզվով։ Իրեք ապրենք խաղաղ, եթե ուզում եք խաղաղ ապրենք, ապրենք, թե կռվով եք ուզում, կռվենք, այո, մենք կռվի չենք վախենում, ուրեք են ձեր պատասխան կտանք իրանք էլ այդ կուրվածք կենում։ Գայանե Թամանյան, առաջին լրատվական։ Հակառակորդի վերջին օրերի ակտիվացումը բնականաբար կապված է նաև մեկ այլ չափազանց նշանակալի իրադարձության հետ։ Հենց այս օրերին լրանում է Ղարաբաղյան շարժման 25-ամյակը։
1988 թվականի փետրվարին այս օրերին Արցախահայությունը բացառապես օրինական ճանապարհով հրճակեց իր պահանջն ու ձգտումը վերամիավորվելու Հայաստանի հետ։ Խորհրդային Ադրբեջանի իշխանությունները այդ պահանջներին պատասխանեցին այնպես, ինչպես կարող են եւ ինչպես բնորոշ է իրենց, փորձելով արյան մեջ խեղդել շարժումը։ Բայց ոչինչ չստացվեց։ Հայերի հանդեպ սկիզբ առած հետապնդումները, զինված հարձակումները եւ անգամ ամենահսկական մարտական գործողությունները ոչ միայն չխեղդեցին շարժումը, այլև համահայկական զարթոնքի հանգեցրին, երբ ամբողջ հայությունը լցվեց Արցախի ժողովրդի անվտանգության ապահովման գործին եւ պարքով լուծեց այդ խնդիրը։ Արցախն իր անկախության արդեն 3-րդ տասնամյակն է թևակողել ու որքան էլ պաշտոնական Բաքուն զայնալարերի ողջ լարումով գոռա, թե երբեք չի թույլատրի, որ ևս մեկ հայկական պետություն ձևավորվի, ի նկատի ունենալով ազատ ու անկախ Արցախը, գնացքը վաղուց արդեն գնացել է։ Արցախն այլևս անկախ պետություն է իր անկախ քաղաքացիներով։ Արցախի մեր թղթակից Մերի Դավթյանն է պատմում։ Արցախայության պայքարը տարերային չէր ու ոչ էլ անսպասելի, ամեն ինչ տանում էր դեպի Ղարաբաղյան շարժում։ Ինքնավարության 7 տասնամյակները սպիտակ եղեռնի տարիներ էին, չակերտավոր եղբայրության քողի տակ ադրբեջանցիները կողոպտում, հայաթափում, հայի հաղորդակցության ուղիներն էին փակում։ Մի խոսքով սեփականում էին ինչ հնարավոր է։ Կենցաղագաղափարական ողջ չնարքները հայի ու հայկականի դեմ էին ուղված։ 80-ականներին արդեն ուսանողական խմորումները մղում էին ռեալ համարձակ քայլերի։ Փետրվարյան դեպքերը իմ համար նորություն չէին, որտեվ հենց 87 թվականի ապրիլ 24-ի երեկոյան Երևանի մասիվ կոչվող հատվածի ուսանողական հանրակացարանում մենք այնտեղ գտնվող արցախցի ուսանողներս մեր ստորագրությունը դրեցինք այն փաստաթղթի տակ, որով մենք փորձում էինք Ղարաբաղը Հայաստանի միացնելու որոշմանը մասնակից լինել։ Ազգային գաղափարական ծիլերը Դավիթ Իշխանյանին թաքուն, բայց դեռ դպրոցական նստարանին ներարկում էր ուսուցիչը, հայտնի մանկավարժ ու բանահավաք Լևոն Հարությունյանը։ Այդ հունդերն արդեն պատղաբերում էին բուհական նստարանին, երբ անտեսվում էին ադրբեջանցի դեկանի ու պրոռեկտորի հանդիմանանքները։ Զարմանալի թող չթվա, բայց պատմության բաժնի ուսանողները թերևս չէին ուսուցանում հայոց պատմության դասընթացներ։ Նման իրողությանն ամենատարբեր կերպ էին ընդվզում, որոնցից մեկն էլ 86-ի ապրիլի 24-ին Ստեփանակերտի ուսանողության անունից ծաղկե պսակի տեղադրումներ ծիծեռնակաբերդում։ Հայաստանը, Երևանը ամեն այնտեղ էին, բայց Ստեփանակերտից ուղղակի գնալ եւ ծիծեռնակաբերդում դնել ծաղկե պսակ Արցախի երիտասարդներից, սա արդեն ինքը նորություն էր, որ նույն երեկոյան արդեն մի քանի անձեր արտահայտվեցին։ Ակնհայտորեն 88-ի պորտման նախադրալներին ամեն քայլափոխի էին։ Ադրբեջանցիները դիուսանձն անասելի շատ էին ձգել, ինչը հանդուրժել նա լևս անհնար էր։ Ստեղծված իրավիճակում ամեն բան բնական ընթացք պիտի ստանար, ու ստացավ։ Ղարաբաղցու բռունցքը դեպի օդ պիտի բարձրանար, բայց ոչ իբրև սպառնալիք, այլ խորհրդանիշ ազգի միասնության։ Ղարաբաղցին նորմալ մարդ է, ոչ մի բանով չի տարբերվում, բայց ինքը առաջինը կարողացավ որպես միավոր հանդես գալ եւ կարողացավ հեղափոխել ինքը իրան առաջի հերթին, որտեղ մեր ժամանակին ասում էինք դուք շուրտված եք, բայց մենք եկել ենք ապացուցել, որ մենք շուրտվող ենք եւ շուրտվեցինք։ Սեփական պատմության ընթացքը Գյորգի Պետրոսյանի սերունդը շուրտ տվեց ու վերականգնեց արդարությունը հանուն ապագա սերունդների։ Սերնդից սերունդ փոխանցվեց մի իրողություն, որ 40 դար անց էլ վերաարժավորել պիտի ու պահել սրբորեն։ Որ կարողանանք այս սերունդը ուրիշ կատարյալ ավելի հոգեկան իմաստով կատարյալ զենքով զինել, որ իրանք չկանգնեն այս ճանապարհին, որ կարողանան ոչ թե շարունակել, այլ նույնպես ստեղծել։ Ստեղծելու բան դեռ շատ կա, իսկ ամենաբարձ ստեղծագործությունը պետականաշինությունն է, գտնում է շարժման նախակարապետներից մեկը։ Շնորհորյա սերունդն ունի այդ գիտակցումը եւ ուղղամիտ է իր կարծիքներում։ Այն ինձ համար դասագրքային պատմություն է եւ իմ ծնողների, իմ ընկերների ծնողների, իմ բարեկամների կերտած իրականություն։ Ես դեռ կհասնեմ անցնել այս շարժումը այնպես, ինչպես որ հարկն է։ Փետրվարյան հոբելյանական երթերի մեկնարկին Արցախի երիտասարդությունը հարաբարակ դուրս է եկել վստահ կոչով, հետևյալ տեքստով. Մենք Արցախի հանրապետության երիտասարդ քաղաքացիներս ունենք անհրաժեշտ եւ բավարար ներուժ մեզ ավանդված ազգային ու համամարտկային արժեքները պահպանելու եւ պաշտպանելու, անկախության ձեռքբերումները բազմապատկելու համար։ Մեր հաղթական երթն անկասելի է մեր պետականության զորացման ուղին, անշեղ։ Ես ինձ պատրաստում եմ նրան, որ արժանապատվորեն շահունակել մեր ծնողների գործը, եթե ոչ
կար ավելացներ այդ շերտին, գոնե պահպանել են, այն ինչ արել է մեր ծնողը, դա շատ մեծ գործ պիտի համարել։ Ինչ էլ լինի, ամեն դեպքում Գյորգի Պետրոսյանի, Սևակ Խաչատրյանի սերունդներն էլ գիտեն, որ Արցախյան հարցի լուծում այս զինվորներն են տալու, իրենց ծնողների գծած սահմանը ամուր ու անխոց պահելով։ Մերի Դարձյան, Մահեն Մկրտչյան, Առաջին լրատվական։ Իդեպ, Ղարաբաղյան շարժման 25-ամյակը համընկավ Ադրբեջանում տեղի ունեցող մի իրադարձության հետ, ինչը ևս մեկ անգամ պարզորոշ կերպով ցույց տվեց, թե ինչու Արցախը չի կարող Ադրբեջանի կազմում լինել։ Արդեն մի քանի օր ինչ տոտալ ճնշումներ են սկսվել Ադրբեջանի այլևս նախկին ժողովրդական գրող Ակրամ Այրիսինի նկատմամբ։ Պատճառն ընդամենը, որ ադրբեջանցի գրողը իր քարե երազներ գրքում անդրադարձել է Բաքվի և Սումգայիթի ջարդերին։ Գրողն անհապաղ զրկվեց ժողովրդական կոչումից, ընդ որում անձամբ նախագահ Ալիևի հրամանագրով։ Զրկվեց պետության կողմից նշանակված թոշակից, նրա ընտանիքի անդամները հեռացվեցին աշխատանքից, իսկ ամենատարբեր ուժեր և անգամ քաղաքական կուսակցություններ բացայտ սպառնալիքներ հնչեցրեցին այլիս լիհասեին։ Կուսակցություններից մեկի առաջնորդ օրինակ հայտարարեց, թե պատրաստ է 10,000 մանաթ վճարել այն մարդուն, ով կկտրի գրողի ականջը։ Այս ֆոնին բոլորովին էլ պատահական չեն մտավախությունները, թե գրողին կարող են և սպանել։ Իսկ երկրի իրավապահ մարմինների ղեկավարները, պատասխանելով միջազգային կառույցների բողոքներին կապված գրողի նկատմամբ սկիզբարած հետապնդումների և հայտարարված գլխագնի հետ, ցինիկաբար պնդում են, թե այդ ամենը ընդհանրապես ազատ կարծիքի արտահայտում է։ Այսինքն, երբ քաղաքական կուսակցության ղեկավարը խոշոր գումար է խոստանում ճանաչված մտավորականի ականջի համար, դա ընդհանրապես կարծիքի ազատ արտահայտում է։ Ընդ որում, միայն հանգամանքը, որ Այլիսլիի դեմ սկիզբարացած հետապնդումները հայերի ջարդերի, այսինքն աներկելի փաստերի մասին գրելուց հետո սկսվեց, հրաշալի կերպով ապացուցում է, որ իրականում Իլհամ Ալիևը բացարձակ անկեղծ էր և հայտարարում էր, թե Ադրբեջանի թիվ 1 թշնամին աշխարհասփյուռ, այսինքն ցանկացած հայ, աշխարհի ցանկացած զանգենում, ցանկացած հայ, կին, տղամարդ, ծերունի, երեխա, բնակվող ցանկացած տեղ, Երևանում, Ստեփանակերտում, Գլենդելում կամ Հալեպում, ցանկացած հայ, առանց տարբերության։ Արդյոք այս պարագայում ընդհանրապես որևէ մեկի մտքով կարող է անցնել, որ գրոշի արժեք ունեն Ալիևի տված երաշխիքները, թե Ադրբեջանի կազմում արցախահայերը անվտանգ կլինեն։ Իհարկե սա զառանցանք է, չնայած հարևան երկրի բռնապետը զառանցանքների առումով շարունակում է նորանոր ռեկորդներ սահմանել։ Հայկարամ Նահապետյան, բռնապետի օրագիրը։ Գերմանիա 1933 թվական Բեռլինի Օպերպլաց հրապարակում նացիստները վարում են Զիգմունդ Ֆրեյդի կամ Թոմաս Մանի գրքերը։ Ուղիղ 80 տարի անց Բաքվում հրապարակայնորեն հրոճարակ են դարձնում Էքրեմ Այլիսլիի գրականությունը։ Այս երկու ծայրակետերի միջև 50-ականների սկզբներին ամերիկացի ֆանտաստ գրող Ռեյ Բրեդբերին հրատարակեց իր 451 աստիճան ըստ Ֆարենհայտի անմահ գործը, որում նա կանխատեսում էր, որ ապագայում մարդիկ կրկին գիրք են այրելու։ Արդյոք Ալիևյան Ադրբեջանի մասին էր խոսում հանճարեղ ֆանտաստը և տեսաբանը, փաստ է, որ նացիստական Գերմանիայից հետո աշխարհում դադարել էր գիրք այրելու արատավոր սովորությունը, ինչպես պարզվեց ընդամենը 80 տարով, երբ էստաֆետը վերցրեց Ալիևյան Ադրբեջանը։ Մենք ուշադիր հետևում ենք զարգացումներին, որքան հասկանում ենք, Յենի Մուսավադ կուսակցությունը չեղյալ է հայտարարել ականջը կտրելու մասին առաջարկը, ինչը պետք էր անել։ Իհարկե հիմնավորապես աջակցում ենք խոսքի ազատությանը և Ադրբեջանի կառավարությունից պահանջում ենք հավատարիմ մնալ իրենց հանձնառություններին, գրող Այլիսլիի անվտանգությունը ապահովելու առումով։ Պետք արտահարությունից ավելի կոշտ են գրողների համաշխարհային ընկերակցությունը և Human Rights Watch-ը, որոնք խստորեն դատապարտում են Բաքվի իշխանություններին և իշխանամետ կուսակցություններին։ Մտավորականը համարձակություն էր ունեցել խոսելու ադրբեջանցիների կողմից հայերի ջարդերի թեմայով, ինչը Բաքվում արգելված ճշմարտություններից է։ Վերջին ամիսներին Ադրբեջանը քայլեր է անում, որոնք հետևողականորեն զրոյացնում են Արցախի Ադրբեջանի կազմ վերադառնալու անգամ տեսական քննարկումը, հերոսացնում են կացնահար մարդասպանին, ջիհադ սարքում գրողի դեմ։ Մեկ այլ փաստարկ Լեռնային Ղարաբաղի Ադրբեջանից անկախ ապրելու օկտին, դա ժողովրդավարության տեսանկյունից երկու միավորների անհամատեղելիությունն է, որի մասին խոսվեց Freedom House-ի զեկույցի շնորհանդեսին։ Վաշինգտոնյան կառույցը Ադրբեջանը կրկին որակել է որպես անազատ պետություն, Արցախի ազատության աստիճանն ավելի բարձր է։ Ամերիկյան փորձագետը կիսում է հանրային հեռուստատեսության այս թեմայով դիտարկումը։
Ադրբեջանը պետք է շատ լուրջ քաղաքական բարեփոխումներ անցկացնի սեփական երկրում, բայց վստահ եմ, որ նախագահ Ալիևը չի պատրաստվում նման բարեփոխումներ կատարել։ Այո, ես համաձայն եմ, Ղարաբաղի հայերը կարող են պահանջել, որ ժողովրդավարության աստիճանի տարբերությունը գործոն հանդիսանա բանակցությունների ընթացքում։ Եվ պետք է հաշվի առնել, որ Ալիևը միանշանակ ավտորիտար ղեկավար է, և դա արդեն հաստատված փաստ է։ Ազատ Արցախում ի տարբերություն Ադրբեջանի հասանելի են արևմտյան ռադիոկայանները, չկան քաղբանտարկյալներ, չեն սպանվել կամ ազատազրկվել լրագրողներ։ Բաքուն Կովկասի ամենահետին երկիրն է նաև կոռուպցիայի տեսանկյունից, ընդ որում նրանք նաև արտահանում են կոռուպցիա, հավիարային դիվանագիտությամբ խառնվելով Եվրոպայի գործերին կամ կեղծ ստորագրություններ դնելով Սպիտակ տան կայքում։ Հոս քրված է արդեն azerbaijan.az portal-ը, որ շիրակապված է Aliyev Foundation-ին։ Ամերիկյան պետության ղեկավարի էջին հանկարծակի հայտնվել են տասնյակ հազարավոր ստորագրություններ, որոնցում նախագահ Օբամային կոչ են անում անդրադառնալ Խոջալուի մասին կեղծ թեզին, բայց նահանգներում տասնյակ հազարավոր ադրբեջանցի չկա պարզապես, ովքեր են այդ ստորագրողները։ Սպիտակ տան մենք ժողովուրդը սկայքեջը ստեղծված է, որպեսի երկխոսություն մստեղծվի White House-ի միջև, Սպիտակ տան միջև և Ամերիկայի բնակիչներու միջև։ Հստակորեն անկայները, որ առնված են ըստ լրատվական միջոցներու կողմէ, գարկմը ազերի կառավարական կարելի է և ազերի ամերիկյան գազմագերպություններու կողմէ, այն է, որ գոչ ուղել երկիրեն թուրս, ամերիկայեն թուրս բնակիչներու մասնակից դառնալու այս աշխատանքին մեջ, և ուրեմն այս հարցին ամերիկայի հայտարի հանձնախումբը գոչ ուղած է Սպիտակ տան, որպեսզի բացատրի, թե ճիշտ ովքեր են, որ գնան մասնակցիլ։ Ադրբեջանական լրատվական կայքի էջին Բաքվեցի երիտասարդը հպարտանում է, թե ինչպես են հենց Ադրբեջանից սատարել ստորագրահավաքին, հայդատը պարզաբանումներ է ակնկալում Սպիտակ տնից, իսկ հայկական համագումար կառույցը դիմել է արդարադատության մարմիններին, Բաքուն Միացյալ Նահանգների կազմում չէ և կարիք չկա հերվից ուղղորդելու, թե ինչ հարցերի պատասխանի Սպիտակ տան ղեկավարը, նշում են հայ լոբիստները։ Սանհինգ տարի առաջ փետրվարին Արցախցին բարձրացրեց ազատության դրոշը, այսօր հայկական երկրորդ պետության անկախության հիմքում ոչ միայն համազգային պայքարն է ու սահմանին կանգնած հայ զինվորի քաջությունը, այլև միջազգային այն ընկալումը, որ Ղարաբաղի ազատումը բռնապետության դեմ արցախցիների անխուսափելի դարձած պայքարն է։ Ռիդմ Հաուսի վերջին զեկույցից մինչև խավիարային դիվանագիտություն, այրվող գրքերից մինչև ձերբակալված լրագրողներ հաստատում են 88-ին սկիզբ առած ազատության պայքարի ճշմարտացիությունը ազգային ու նաև միջազգային բոլոր չափորոշիչներով։ Հայկարան Նահապետյան, Առաջին լրատվական, Վաշինգտոն։ Թողարկման այս հատվածում առաջարկում եմ էքսպրես կարգով ծանոթանալ անցնող շաբաթվա առավել նշանակալի իրադարձություններին մեկ տեսաշարով։ Եվ այսպես Հերմինե Բաղդասարյան, անցնող շաբաթը կադրերով։ Մաքրեք մեղքերից հոգին ու մարմինը, շաբաթը սկսվեց մեծ պահքով, հայ առաքելական եկեղեցին իր հավատավոր հոտին հիշեցնում է. Պահոց շրջանում պետք է ոչ միայն բացառապես բուսական սնունդ օգտագործել, այլև հրաժարվել երկրային մոլի սովորություններից, ծտախոսությունից, հայ հոյանքից, բամբասանքից, թող որ տարվա 365 օրերից այս 48-ը դառնան քրիստոնյաների ամենամեծ փորձությունը։ Մեծ պահքի ավարտը սուրբարության տոնով այս տարի կնշվի մարտի 31-ին։ Շաբաթվա եկեղեցական տոնը տիարն ընդառաջներ պատարակով ու նրապսակների օրհնությամբ։ Աստված օրհնի իրենց, զորանա իրենց հավատքը, իրենք սիրով լինեն։ Տհաճ առողջական անակնկալից, ինչպես նաև հիպոթեքի կամ ուսման վարկի տոկոսներից ու արձակուրդային ծախսից սոց փաթեթով Հայաստանն այս տարի կազատի 30,000-ով շատ, ընդհանուր թվով 150,000 քաղաքացու, ուրբաթ ֆինանսների նախարարը հաստատեց քաղցարայողների և ուսուցիչների հետ 2013-ի ցուցակ են մտել նախարարության դպրոցների տեխնիկական անձնակազմը, նաև մետրոյի գիտությունների ակադեմիայի աշխատողները։ Ապահովագրական պոլիսներն այս անգամ թույլ կտան վճարել սրտի և քաղցկեղային հիվանդության շատ ավելի թանկ ծառայություն ների դիմաց։ Սոցիալական փողը կփոխանցվի Շահարուի բանկային հաշվին, կուզեն դրանով տարվա մեջ 5 օր առողջարանում կանցկացնեն, կուզեն կկուտակեն այդ ծախսի համար։ Եթե դուք գտնում եք, որ ձեզ այդ գումարը պետք է գալու 3 տարի հետո, որովհետև ձեր երեխան բուհ է գնալու և կամ այլ որևէ տեսակի կրթական հաստատություն, որը տալիս է համապատասխան ուրեմն դիպլոմ, դուք կարող եք կուտակել և այդ կուտակած գումարները, ասենք 2-3 տարի հետո ճիշտ նույն նպատակների համար օգտագործել։
Շաբաթը վարորդներին հույս տվեց. Կգա օրը, երբ մեքենան կվարեն Հայաստանյան երկկողմանի քառաճյուղ երկաթբետոնե հիմքով ասֆալտապատ հյուսիս հարավ ավտոճանապարհով։ Ծրագրի Արարատի ճյուղի աշխատանքների հետ միասին իսպանացի ճանապարհաշինարարները սկսեցին Աշտարակ Թալին 42 կիլոմետրանոց հատվածի կառուցումը։ Հայկական ցեմենտից միջազգային որակի բետոն ստանալու համար Իզոլյուքս Կոսանը երկիր է բերել նույնիսկ իր արտադրական ձեռնարկությունը։ Խոստանում են 3 տարուց գործը կավարտեն։ Երևանից Գյումրի հասնելու ժամանակը կրճատելով 40 րոպեով։ Աշտարակ Թալին հատվածը ընդամենը մի քանի տեղերում է հատվելու գործող ճանապարհը, մնացած տեղերում լինելու է լրիվ նոր բետոնից լայն ճանապարհ։ Հավաստիացումների պակաս շաբաթը չունեցավ, կառավարությունը գործարարներին դիմեց, թե դուք խոստացեք, որ արտադրական հզորություն եք մեծացնում և կավելացնեք արտահանման ծավալը, մենք կոժանդակենք, ինչով պետք է։ Համեմատաբար մատչելի վարկերին զուգահեռ բիզնեսին այլ ծառայություն, ասենք միջազգային շուկայի կողմնորոշիչ վերելուցություն կամ վարկային ռիսկի ապահովագրում առաջարկելու համար պետությունն էկոնոմիկայի նախարարությունում մի նոր կառույց ձևավորեց, տարեկան ծախսը 0.5 միլիարդ դրամ։ Առաջին անգամ է, որ Հայաստանի Հանրապետությունը պետական բյուջեից ֆինանսական միջոցներ է հատկացնելու արդյունաբերության զարգացումը խթանելու համար։ Մեղրաբլիթի հետ մտրակել կա Երևանի քաղաքապետարանն այս շաբաթ հայտարարեց, միջև 100 000 դրամով տուգանելու է բոլոր այն բիզնեսներին, որոնց գովազդը սխալ տեղում է փակցված կամ վահանակի համար պետ տուրք չեն վճարել։ Փորձը ցույց տվեց, քաղաքի պատերն ու էլեկտրասյուները մաքուր պահելու համար այլ միջոց կամ ֆինանսական պատիժն չկա, օրենքն արդեն թույլ է տալիս։ Կզանգեն ձեր թողած հեռախոսը համարով, բայց անգլերեն պարապելու փոխարեն կասեն՝ տուգանված եք։ Այն գովազդ փակցնողները, ովքեր չենթարկվելով խաղի կանոններին, կփորձեն փակցնել գովազդ առանց համապատասխան թույլտվության, կամ կհրաժարվեն տեղական տուրքերի վճարումներից, կամ ավականու 30 կողմից սահմանված չափորոշիչներին հակասող գովազդային միջոցներ կտեղադրեն, նրանք կտուգանվեն Երևանի քաղաքապետի կողմից։ Շաբաթվա սենսացիան դարձավ Զվարթնոցի տնօրենի կյանքը 24 օր դժողքի վերածած կիբեր դրամաշորթի ձերբակալությունը։ 15.5 միլիոն դրամանոց մեքենայով շրջող հնարամիտ այս երիտասարդը զոհին ներկայացել էր որպես ոչ ավել, ոչ պակաս ահաբեկչական միջազգային կազմակերպության անդամ, պահանջել 80 միլիոն դրամ, այլապես սպառնացել սպանել նրան կամ ընտանիքի անդամներին, և այդ մասին անընդհատ հիշեցրել Երևանի տարբեր ինտերնետային ակումբներից թաքուն ուղարկած նամակների միջոցով, ճիշտ ինչպես կինոյում։ Սենարի ավարտը ազգային անվտանգության ծառայությունն է գրել, առանձնապես խոշոր չափի գումար շորտելու մեղադրանքով հարուցել է քրեական գործ։ Հերինե Բաղդասյան, առաջին հերթական։ Անցնող շաբաթ երկրագնդի միլիարդավոր բնակիչների համար ամենահիսկական անակնկալ դարձավ Ռոմի Պապի հրաժարականը, Վատիկան պետության սուվերենի պաշտոնից և Սուրբ Պետրոսի գահից։ 85-ամյա Բենեդիկտոս 16-րդը կաթոլիկ աշխարհի սրբազան քահանայապետի աթոռը լքում է տարիքի պատճառով։ Վերջին 600 տարվա ընթացքում առաջին անգամ է, ինչ Սուրբ Պետրոսի տեղապահը ինքնակամ լքում է գահը։ Վերջինը Գրիգոր 12-րդ պապն էր հրաժարվել գահից 15-րդ դարում, այն էլ պապական աթոռի շուրջ երկպարակության խորացման պատճառով։ Իր հեռանալու մասին Բենեդիկտոս 16-րդը հայտարարել է անձամբ Վատիկանի պաշտոնական լեզվով լատիներենով, օրդինար կոնսիստորիայի խորհրդակցությանը։ Սուրբ աթոռի գահակալի և իր ևս 5 կոչումներից հրաժարվելու հայտարարությունը Հռոմի թվով 265-րդ պապը կհնչեցնի փետրվարի 28-ի երեկոյան ժամը 8-ին։ Կարդինալների կոնկլավը Հռոմի նոր պապ կընտրի մարտին։ Կաթևիկ Նալբանդյան, Վատիկան, ընտրություններին սպասելիս։ Նոր պապի ընտրության հարցը պետք է լուծի կարդինալների կոլեգիալ ժողովը, կոնկլավը։ Կոնկլավ լատիներեն բառը նշանակում է կողպված սենյակ։ Այդպես է կոչվում նաև կարդինալների հավաքը, որ հրավիրվում է պապի մահից, կահազրկումից կամ գահից հրաժարվելուց հետո նոր պապ ընտրելու համար։ Ընտրությունը կատարվում է արտաքին աշխարհից մեկուսացած տարածքում, փակ քվեարկությամբ, որը թույլատրվում է օրվա մեջ միայն 2 անգամ։ Ընտրվելու համար անհրաժեշտ է հավաքել ձայների ոչ պակաս 2/3 գումարած 1 ձայն։ Կոնկլավը զբաղեցնում է Վատիկանյան պալատի նշանակալի մասը։ Այնտեղ տանող միակ դուրը դրսից ու ներսից փակվում է պապի մահից հետո ոչ շուտ քան 15-րդ օրը և ոչ ուշ 18-րդ օրից։ Բացվում է, եթե կարդինալներից որևէ մեկը հիվանդության պատճառով դուրս է գալիս կամ վերադառնում է կամ ուշացել է։ Դահլիճի դռները բացվում են միայն պապի ընտրությունից հետո։
Կոնկլավ տերմինը առաջին անգամ գործածել է եւ 1274 թվականին արձակած առաքելական սահմանադրությամբ ընտրական խիստ կարգը սահմանել է Գրիգոր 10-րդ Պապը։ Այն բանից հետո, երբ իր ընտրությունից առաջ քննարկումը տևեց 2 տարի եւ 9 ամիս։ Այն ժամանակ Վիտերբոյի զայրացած բնակիչները քանդեցին այն դահլիճի կտուրը, որտեղ հավաքվածները համաձայնության չէին գալիս արդեն գրեթե 3 տարի, եւ կարդինալները ստիպված եղան վրաններ խփել քննարկումները շարունակելու համար։ Բայց երբ դրանից հետո էլ շարունակվեցին վեճերն ու ինտրիգները, հավատացյալ բնակիչները հրաժարվեցին նրանց ուտելիք մատակարարել եւ կարմիր թիկնոցավորներին նստեցրին միայն հաց ու ջրի վրա։ Այդ պայմանները կարդինալներին ստիպեցին արագ համաձայնության գալ։ Նման իրավիճակների կրկնությունից խուսափելու համար էր, որ Գրիգոր 10-րդը մտցրեց խիստ կանոններ։ Փակ սենյակի գաղափարից բացի սահմանված էր նաև օրինակ ուտելիքը հատուկ պատուհանից մատուցելու կարգը։ Կոնկլավի 3 օրերից հետո կարդինալների սնունդը սահմանափակվում էր օրը միայն 1 ճաշատեսակով։ 5 օր հետո նրանց տրվում էր միայն հաց ու ջուր։ Կիրառվում էր ևս 1 ազդեցիկ մեթոդ։ Այնքան ժամանակ, քանի դեռ շարունակվում էր կոնկլավը, կարդինալներից ոչ մեկը չէր կարող որևէ եկամուտ ստանալ։ Ընտրությունը հաճախ 1 փուլով չէր ավարտվում, երբեմն մինչև 30 փուլ է պահանջվել։ Եղել են նաև միաժամանակ մի քանի պապերի, հակապապերի ժամանակներ։ Օրինակ Ալեքսանդր 3-րդը 1159 թվին ստիպված էր պայքարել միանգամից 4 հակապապերի դեմ։ Եղավ նաև 1 դեպք, երբ Սուրբ Պետրոսի գահին բազմեց կին պապ Հովանես 8-րդ անունով։ Նա այնքան բարեհաջող էր ծպտվել հոգևորականի հագուստի ներքո, որ 5 տարի կարողացավ գաղտնի պահել իր սեռային պատկանելությունը։ Եվ բացահայտվեց միայն այն ժամանակ, երբ հակառակի պես երկունքի ցավերը բռնեցին պատարագի ժամանակ։ Պապուհի Հովաննայի գոյությունը կաթոլիկ եկեղեցին հերքում է, սակայն այդ մասին հուշում է այդ դեպքից հետո ընդունված պապական էդիկտը։ Սուրբ Աթորի գահակալի ընտրությունից հետո արարողակարգով որոշվում էր նաև նորընտիր պապի սեռային պատկանելությունը ծակ աթորի վրա մերկ նստեցնելով։ Սրբազան քահանայապետի համար վիրավորական այդ կարգը տևեց շուրջ 500 տարի։ Եվ միայն 1513 թվականին պապ ընտրված Լևոն 10-րդը վերացրեց արարողակարգի մաս համարվող ծակ աթորի վրա նստելու պահանջը։ Տարեգիրները վկայում են, որ մերկ թեկնածուի տեսքից կարդինալներն այնպես ցնցվեցին, որ փախան դահլիճից։ 1970 թվականին հրապարակվեց փաստաթուղթ զառամյալ տարիքի մասին։ Դրանով Պողոս 6-րդ Պապը փոխեց սրբազան կոլեգիայի կարդինալների ստատուտը, կանոնադրությունը։ Նոր փաստաթուղթը նախատեսում էր, որ 80-ամյա տարիքի հասած կարդինալները չեն կարող լինել կոնգրեգացիայի, այսինքն Հռոմի Պապինգից վարչական մարմնի և պապական գահի ու Վատիկան պետության մշտական հաստատությունների անդամ։ Նրանք նաև կորցնում են պապի ընտրություններին մասնակցելու իրավունքը։ 1975 թվականին իհայտ եկավ Հռոմի Պապի ընտրության մասին առաքելական սահմանադրությունը։ Այդ փաստաթղթում որոշակիացվեց, որ պապին ընտրում է կոնկլավը, որի կազմի մեջ մտնում են կարդինալները, որոնց տարիքը չի հասնում 80-ի։ Ընտրողների թիվը չպետք է գերազանցի 120-ը։ Փաստաթղթը նախատեսում է անհրաժեշտ միջոցառումների կիրառում, ապահովելու համար քննարկումների գաղտնիությունը կոնկլավում։ Կոնկլավի բացման նախորդին 2 տեխնիկ պետք է զննեն այն դահլիճը, որտեղ ընթանալու է նիստը, համոզվելու համար, որ չկան գաղտնալսող սարքեր։ Կոնկլավի մասնակիցներին արգելվում է հետները վերցնել ֆոտո, կինո և ձայնագրող սարքեր։ Պողոս 6-րդը հրաժարվեց մի քանի հին ավանդույթներից։ Դեռևս Պիոս 12-րդի ժամանակ կոնգրեգացիան և հանձնաժողովները գլխավորող կարդինալները պարտավոր էին ողջունելով պապին ծնկի իջնել նրա գրասեղանի առաջ։ Արդեն Պողոս 6-րդի օրոք նրանց թույլատրվում էր կանգնել զեկույցի ժամանակ կամ նույնիսկ նստել։ 1969 թվականից նորին սրբազնությունները ստիպած եղան հրաժարվել երկար կարմիր թիկնոցներից, կարդինալական լայնեզր թասակներից և արծաթե ճարմանդով կարմիր կոշիկներից։ Պարեգոտը, որ հագնում էին հանդիսավոր արարողությունների ժամանակ, դեռ Պիոս 12-րդն էր կարճացրել մինչև 6 մետր։ Պողոս 6-րդը այն կարճացրեց ևս 2 մետրով։
1871 թվականից սկսած կոնկլավներն անցկացվում են Առաքելական պալատի Սիքստինյան մատուռում, իսկ 1896 թվականից ընտրությունը կարգավորվում է Հովանես Պողոս II Պապի Առաքելական Սահմանադրությամբ։ Կարդինալների կոլեգիայի նշանակած օրվա առավոտյան Սուրբ Պետրոսի բազիլիկայում կատարվում է Պոնտիֆիկոսի ընտրության պատարագը, որից հետո կարդինալները օրհներգով և հանդիսավոր քայլերթով մտնում են Սիքստինյան մատուռ, որտեղ տեղի է ունենում Պապի ընտրությունը, և երդվում են ընտրել նրան, ում Աստծո առաջ համարում են, որ պետք է ընտրվի։ Կոնկլավի առաջին օրը միայն մեկ քվեարկություն է տեղի ունենում։ Յուրաքանչյուր հաջորդ օրերին 4 փուլով են քվեարկում, 2-ը առավոտյան, 2-ը երեկոյան։ Եթե 7 փուլից հետո էլ պապ չի ընտրվում, կարդինալները կամ կրճատում են թեկնածուների թիվը հասցնելով 2-ի, կամ պապին ընտրում են ձայների բացարձակ մեծամասնությամբ։ Մատուրի բեմի դիմաց դրվում է աթոռ, ծածկված կանաչ ծածկոցով։ Աթոռի վրա ոսկե սկահակ, որ ծառայում է որպես քվեատուփ ընտրական քվեաթերթիկների համար։ Հենց այստեղ էլ տեղադրվում է նաև չուգունե վառարանը, քվեաթերթիկները այրելու համար։ Եթե թեկնածուներից ոչ մեկը չի հավաքում ձայների 2/3-ը, քվեաթերթիկները այրում են, ավելացնելով օնավ, թաց, ծղոտ և խծուց, ինչը առաջացնում է սև ծուխ։ Եթե ընտրություններն ավարտվում են պապի ընտրությամբ, քվեաթերթիկները այրելու համար գործածում են 4 ծղոտի կապոցները, որից սպիտակ ծուխ է առաջանում։ 1958 թվականից սկսած այդ նպատակի համար քիմիական նյութեր են օգտագործում, իսկ թյուրիմացություններից խուսափելու համար սպիտակ ծուխն այժմ ուղեկցվում է նաև զանգերի ուղղանջով։ Երբ քվեարկությունը վերջապես դրական արդյունք է ունենում, հրապարակում հավաքվածները Վատիկանյան պալատի վերևում տեսնում են դեղին ծխի քուլաներ, որոնք աստիճանաբար դառնում են կավա դեղնավուն և վերջում մաքուր սպիտակ։ Սա նշան է այն բանի, որ պապը արդեն ընտրվել է։ «Մենք պապ ունենք», հայտարարվում է այս բանաձևով, որից հետո արդեն դուրս է գալիս ինքը նոր ընտիր պապը և տալիս է իր առաջին օրհնությունը՝ «Ուրբի էտ օրբի», քաղաքին և աշխարհին։ Տաթևիկ Նալբանդյան, Արմեն Ամիրխանյան, Առաջին դրատվական։ Իմիջայելոց, Հռոմի պապի հրաժարականից հետո համացանցում տեսանյութ տեղադրվեց, որում երևում էր, թե ինչպես է կայծակը հարվածում Վատիկանի Սուրբ Պետրոսի տաճարին։ Եվ չնայած կաթոլիկ եկեղեցուց հնչած հավաստիացումներին, թե կայծակի արվածը որևէ կապ չունի Բենեդիկտոս 16-րդի հրաժարականի հետ, տեղի ունեցածը շատերին է հիմք տվել, ենթադրելու, թե դա վկայում է Աստծո դժգոհությունը Ռոմի Պապի որոշումից։ Բնականաբար, չունենալով որևէ բանական հնարավորություն ճշտելու այդ թեզի ճշմարտացիությունը, անհնար է որևէ բան պնդել, բայց առնվազն պետք է համաձայնել, որ նույնիսկ եթե կայծակի արվածը զուգադիպություն է, ապա ինչափազանց ուշագրավ զուգադիպություն է։ Դժվար ասել, արդյոք վերևից եկող ուղերձ էր, թե ընդամենը պարբերաբար կրկնվող երևույթ, բայց անցնող շաբաթ երկնքից երկիր մոլորակ հասած քարե զանգվածը նույնպես շատերի երևակայությունը շարժեց։ Չելյաբինսկի մերձակայքում ընկած երկնաքարը համաշխարհային լրատվամիջոցների թիվ 1 լուրը դարձավ, ու եթե երկնաքարի հարվածի առաջին ժամերին տեղի ունեցածի շուրջ մեկնաբանությունները մի տեսակ մակերեսային էին, ապա հետո արդեն պարզ դարձավ, որ հարվածն ու դրա հետևանքով առաջացած պայթյունը հավասարազոր է եղել մի քանի տասնյակ միջուկային ռումբի ուժգնությանը։ Արդեն ակնհայտ է, որ եթե երկնաքերն ընկներ բնակելի տարածքում, հետևանքները ուղղակի ողբերգական կլինեին։ Ընդ որում, համացանցում մի տեսանյութ է հայտնվել, որտեղ երկնաքարի ընկնելու պահին իբր նաև թրջող ափսե է հայտնվում, որը շեղում է երկնաքարի կորագիծը, այն հեռացնելով Չելյաբինսկից։ Իհարկե, վերջին այս պնդումը առավելապես ֆանտաստիկայի ժանրին է նմանվում, այդուհանդերձ երկնաքարի անկումն ու հարվածը նույնպես շատ նման էր ֆանտաստիկ ֆիլմերին աստերոիդների անկման մասին։ Դավիթ Մուրադյան, Չելյաբինսկ, հարված երկնքից։
Ուրալյան Արմագեդոն, գիտնականներն այդպես անվանեցին փետրվարի 14-ին երկնաքարի անկոմը Չելյաբինսկում։ Երկնաքարը ցածր հետագծով դեպի երկիրը սլացել 30 կիլոմետր վարկյան արագությամբ։ Երկնային մարմնի մեծ մասն այրվել է մթնոլորտ ներխուժելու ընթացքում։ Շատերը երկնաքարի պայթյունը տեսնելիս մտածել են, թե Չելյաբինսկը ենթարկվում է այլ մոլորակայինների գրոհին։ Երկնքում որոտացած պայթյունից հետո երկրագնդին են հասել երկնաքարի մասնիկները։ Դրանցից ամենախոշորը կշռել է 1 կիլոգրամ և ունեցել է 20 սանտիմետր դրամագից։ NASA-ի փորձագետները հաշվել են, որ երկնաքարն ընդհանուր առմամբ կշռել է 10 տոննա։ Այն պայթել է 400 կիլոտոննա տրոտիլին համարժեք ուժգնությամբ, ինչը 20 անգամ գերազանցում է 1945-ին ճապոնական Հիրոսիմա քաղաքում ամերիկացիների պայթեցրած ատոմային ռումբի հզորությունը։ Սակայն ի տարբերություն Հիրոսիմայի, Չելյաբինսկի բնակիչները հանգիստ չուն չեն քաշել։ Քաղաքում երկնաքարի պայթյունից հետո ճառագայթային ակտիվություն չի արձանագրվել։ 1145 մարդ է տուժել Չելյաբինսկում տեղի ունեցած երկրաքարային անձրևի եւ պայթյունների հետևանքով։ Հիվանդանոց է տեղափոխվել նրանցից 50-ը, մի քանիսի վիճակը ծանր է։ Ռուսաստանի արտակարգ իրավիճակների նախարարությունը հայտնել է, որ Չելյաբինսկից բացի երկնաքարի անկումից տուժել է մոտակայքի եւս 10 քաղաք եւ բնակավայր։ Չելյաբինսկում եւ այլ քաղաքներում տուժել է մոտ 3000 շենք եւ շինություն։ Անվտանգության ուժերը շրջափակել են Չեբարկուլ լիճը, որի սառույցներում գիտնականները հայտնաբերել են երկնաքարերի բեկորից առաջացած հսկայական անցքը։ Սակայն ջրասուզակներն այդպես էլ չեն գտել լճի մեջ ընկած որևէ բեկոր։ Երկնաքարի պայթյունը և դրա առաջացած աղմուկը նկատվել են Չելյաբինսկից մինչև 200 կիլոմետր հեռավորությամբ գտնվող Եկատերինբուրգում և այլ քաղաքներում։ Ըստ արտակարգ իրավիճակների նախարարության, երկնաքարն ընկել է Չելյաբինսկի մարզի Սատկա քաղաքից 80 կիլոմետր հեռու։ Երկնաքարի անկման հարուցած հարվածային ալիքն ավերել է Չելյաբինսկի ցինկի գործարանի պահեստի պատի մի մասը, կոտրել բազմաթիվ շենքերի ապակիներ։ Մասնագետները պնդում են, որ քաղաքներում արձանագրված դեպքերը ոչ թե երկնաքարի անկման հետևանք են, այլ առաջացել են երկնքում դրա պայթյունից սկիզբ առած հարվածային ալիքից։ Происходит очень сильный удар тела о воздух. Երկնային մարմին նույժին հարվածում է օդին, դա նման է այն երևույթին, երբ մարդը բարձրությունից ջուրն է թռչում, այդ ժամանակ ջուրը մարդուն ամուր է թվում, դիեզերական արագությունների համար նույնիսկ օդն է դառնում ամուր, այդ պատճառով էլ երկնային մարմիններն օդին հարվածելով հաճախ պայթում են, եթե էներգիան շատ մեծ է, ապա փոխներգործության տևողությունը լինում է մի քանի տասնյակ վայրկյան, արդյունքում կարող է հայտնվել ծխի հետ, արտանետված էներգիան փայլում է պայծառ լույսով, Չելյաբինսկում հենց այդպես էլ եղել է, կար հզոր լույս և երկար ծխացող հետք, ավելի հաճախ, երբ այդ մարմինները հասնում են մթնոլորտի ավելի խիտ շերտերին, հարվածից անմիջապես պայթում են, այդ դեպքում հարվածային ալիքը կարող է մեծ ավերածություններ գործել։ Աստղագետները շեշտել են, որ երկնաքարի անկման ճշգրիտ վայրը և տեղանքը որևէ մեկը չի կարող խոշակել։ Սակայն սովորաբար երկնաքարերի հոսքերը կրկնվում են 33 տարին մեկ անգամ և հետազոտությունը պարզել է, որ նմանատիպ նախորդ երկնաքարերն ընկել են 33 տարի առաջ կրկին փետրվարին։ Երկնաքարի անկման վայրին շատ մոտ են գտնվում միջուկային զենքի և միջուկային տեխնոլոգիաների արտադրության երկու գործարանները։ Բարեբախտաբար երկնային մարմնի բկովներից դրանք չեն վնասվել։ Աստղագետները նաև պարզել են, որ Չելյաբինսկի երկնաքարը քաղաքին է մոտեցել Ղազախստանի կողմից։ Երկնքում լույս տեսա, նայեցի այդ ուղությամբ, տեսա, որ այն մոտենում է արևմուտքից, սկզբում լուսավոր կետ էր, հետո մեծացավ և դարձավ ֆուտբոլի գնդակի չափ, այն գնալով ավելի պայծառ էր դառնում և սկսում էր այրվել, հետո դարձավ քսենոնային լամպի նման կուրացնող սպիտակ ու պայթեց։ Огненный прилетел, огненный шар вот такой вот. Հրեգունդեր, այ այսպեսին կլիներ, թրջելով անցավ այսպես։ Կուրացրեց եւ անմիջապես այնքան շոկ դարձավ, որ նույնիսկ մենք վախից փորձեցինք թաքնվել։ Ничего случайно не происходит, и Господь. Ոչինչ պատահաբար չի կատարվում։ Աստված մարդկանց ուղեր ցեղեց, որպեսզի նրանք մտածեն, թե ինչի համար են ապրում այս երկրում, որն է կյանքի իմաստը։ Եվ պատահական չէր, որ հենց ընծայաբերման տոնին այն կատարվեց։ Պետք է հասկանալ, որ մարդու կյանքի իմաստը ոչ թե մահն է, այլ հավիտենական կյանքին արժանանալը, իսկ հավիտենական կյանքը հնարավոր է միայն Աստծո հետ։ Это жизнь вечная, возможно только с Богом. Когда я вот посмотрела и отошла, вот Երբ տեսա ու երբ քաշվեցի դեպի միջանցք, այս դուրը դուրս ընկավ, պատուհանի շրջանակները դուրս թռան եւ ոտ բարձրացան ու անկամ բակում։ Այդուհամենայնիվ Ռուսաստանում կան նաև մարդիկ, ովքեր չեն հավատացել երկնային ապարների անկմանը և դրանց գոյությանն ընդհանրապես։
Ռուսաստանի լիբերալ դեմոկրատական կուսակցության ղեկավար Վլադիմիր Ժիրինովսկին օրինակ պնդել է, թե դա ամերիկյան նոր դինատեսակի փորձարկում է եւ այդ մասին Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովին նույնիսկ փորձել է զգուշացնել Միացյալ Նահանգների նորանշանակ պետքարտուղար Ջոն Քերին։ Ժիրինովսկու այդ վարկածն անմիջապես հերքել է Ռոսկոսմոսը։ Դա հերթական երկնաքարն է, իսկ երկնաքարերը հազվագյուտ տիեզերական երևույթներ չեն վստահեցրել գիտնականները։ Ըստ տիեզերական կենտրոնի վիճակագրության երկրագնդի վրա տարեկան ընկնում են մինչև 22 տոննա ընդհանուր քաշով երկնային մարմիններ։ Ամենախոշորներն ունենում են մինչև 1 տոննա քաշ։ Այդ երկնային մարմինների ընդհանուր քանակը տարեկան հասնում է մինչև 19,000-ի, որից 4,000-ը երկնաքարեր են։ Գիտնականները հայտնել են, որ մեր մոլորակին մոտեցող երկնային մարմինների միայն 10%-ն է հասնում երկրի մակերեսին։ Սակայն այդ 10%-ն էլ բավական է, որպեսզի մեծ աղմուկ բարձրանա։ Ժամանակակից պատմության ամենախոշոր երկնաքարային անկումն արձանագրվել է 1908 թվականին Ռուսաստանում։ Այն անկման տեղանքի անունով ստացել է Տունգուսի երկնաքար անունը։ Երկնաքարի պայթյունը հավասար է եղել 50,000 տոննա տրոպիկի ուժգնության, անկման հետևանքով ոչնչացվել է 2000 քառակուսի կիլոմետր անտառ։ Ամենաանեղծվածային այդ պատմության մեջ այն է, որ մինչև հիմա Տունգուսի երկնաքարի որևէ բեկոր այդպես էլ չի հայտնաբերվել։ Ի դեպ, ինչպես եւ Ուրալյան Արմագեդոնի երկնաքարից։ Դավիթ Մուրադյան, Առաջին լրատվական։ Մասնագետներն ասում են, թե հայկական բնակավայրերը մեծ հաշվով ապահովագրված են երկնաքարերի անկումից։ Ասում են, սարերն են կարևոր դեր խաղում, նրանք պաշտպանում են մեր բնակավայրերը։ Միգուցե եւ այդպես է։ Մեր հաջորդ տեսանյութի հերոսները հենց այդպիսի լեռնային գյուղի բնակիչներ են։ Յուրահատուկ տեղանքն ու բնակլիմայական պայմաններն այդ մարդկանց դիրքապահների են վերածել, մարդկանց, ովքեր երկարատև ու խստաշունչ ձմեր են հաղթահարում, իսկ մնացած ամիսներին էլ նախապատրաստում են հաջորդ ձմռանը։ Բայց նրանք շարունակում են ամուր կարճաց մնալ իրենց հողին, դժվար ապրուստին հարմարված, բայց եւ հավատարիմ իրենց կենցաղին ու առազատ սարերին։ Աննա Մարտիկյան, մենք ենք մեր սարերը։ Ես էս հայտի տրոգնեմ էր, ես է անդարամ ծաղեք էր, լի աշտի համար լեղապարգի համար շատ ընդիր ոգտակար պան է։ Ես իկ զվերաբոյն է, երբեմ են բժիշկներն էլ, այդ տնային բուժողներն էլ կսեն, որ 100 ցավի բուժում ունի։ 100 տեսակի դեղաբույս յուրաքանչյուրն էլ 100 ցավի դեղ, Սեպասարցի Թամարատատի բժիշկներն իրենց ծարի ծաղիկներն են։ Ձմեռը ձյունով հարուստ, կարճատև ամառն էլ թավիշ բնության պաշկի ինքնող բնակավայրի ընտրությունը շուրջ 200 տարի առաջ կատարել են բնակիչների պապերի գոմեշները։ Գկան գոմեշները նտեղ կգտնեն։ Ստեղ եղել է փաշտան բուսականություն։ Ալաշկերտից գաղթած նախնիներին տեղի խստաշունչ ձմեռները, սակայն մեծ անհարմարություններ են պատճառել ու տեղափոխման խնդրագրով դիմել են ցարին։ Պատամուշտո զես զիմա դոլգո գրադ մնոգո Невозможно жить. Սեպասարի բնակիչների խնդրագրին ցարը չի պատասխանել։ Նրանք էլ վերջնականապես իրենց սեպը խարել են Սեպասարում ու սկսել կառուցել նոր տներ, եկեղեցի ու զարգացնել անասնապահությունը։ Բնակավայրիները խոդով այսքան անասուն չես կապել։ Չնայած իրենց սարերի խոտը չի հերիքում, բայց ձևը գտել են։ Սամվելը մեծ պատասխանատվությամբ է շարունակում պապի գործն ու ընտանիքի եկամտի միակ աղբյուրը։ Աղբյուրն էլ այնքան առատ կլինի, ինչքան լավ աշխատի։ Արդեն համոզվել է ու իր ապագան էլ իր հողում ամուր կառուցել։ 120 կիլո եղտ ենք բալադը։ Պարզանուշ տատը թորների ու ծորների համար կերակուր պատրաստում է միայն արդար յուղով, իսկ մինչ այդ պապին ու ծորին կուրախացնի ավանդական փոխինձով։ Պապիներ յուղի տղա եղի, սիրահարվի առերինք։ Արդեն կես դար Պարզանուշ տատն ու Մկրտիչ պապն իրենց սերն ու ջերմությունը պահպանելով փոխանցել են 13 անձից բաղկացած ընտանիքին, գարնան բացվելու հետ էլ կդիմավորեն 14-րդին, ու էլի գարուններ ու էլի նոր ծորներ։ Կաբրետ Բիջի ու պարավի նման, համերար ու հանքիստ։ 2100 մետր բարձրության վրա գտնվող Սեպասարում ապրելը դժվար է, բայց սեպասարցիները կապված են իրենց հող ու ջրին։ Եթե սաղս էստանք, լավ, սպես որոշենք, որ սաղս էստանք, սաղս լավ դուս ենք ապրել, ասֆալտի վրա ենք հելենք, չտանջվենք, մետ հետև գործ ունենի աշխատնի կաբրենք, այս սարը ու այս հողը, այս ջուրը, հող բլի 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 բլ
Լեռների նման ամուր կամք ունեցող ավանդապահ լեռնեցիներն իրենց պապերի պատգամով միայն մի դեպքում կգնան իրենց գյուղից ու միայն մի տեղ՝ Էրգիր, Ալաշկերտ։ Մեծ նպատակ ունեն, մանր-մունր խնդիրներից էլ վախենալու բան չունեն։ Աննա Մարտիկյան, Արտյոմ Ադամյան, Առաջին լրատվական։ Այսքանն էին առանձնացրել շաբաթվա ամփոփիչ կիրակնորյա թողարկման համար։ Կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։